կարևոր իրադարձությունները ձեզ է ներկայացնում Էդի կենտրոնի աշխատակազմը, ես Հաթերիկ Ավետիսյանն եմ, բարի երկրով։ Ադրբեջանը շարունակում է սադրանքները Հայաստանի հետ սահմանին։ Այսօր ժամը 11-ի սահմաններում հայ-ադրբեջանական սահմանի գեղարքունիքի հատվածում արձանագրվել է հակառակորդի անօթաչու թռչող սարքի Հայաստանի օթային տարածք մուտք գործելու փորձ։ Պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ հայկական զինված ուժերի հակաօթային պաշտպանության ստորաբաժանումների գործողությունների շնորհիվ փորձը կասեցվել է։ Նիկոլ Փաշինյանը վաղ աշխատանքային այցով կմեկնի Իրան։ Վարչապետը հանդիպում կունենա Իրանի նոր ընտիր նախագահ Էբրահիմ Ռայսիի հետ, կմասնակցի նրա երթմնակալության պաշտոնական արարողությանը։ Իսկ այսօր վարչապետը շարունակել է ներկայացնել պետական գերատեսչությունների նորանշանակ ղեկավարներին՝ պետական եկամուտների կոմիտեի նախագահ Ռուստամ Բադասյանին, նրա փոխարեն արդարադատության նախարար նշանակված Կարեն Անդրեասյանին և տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանին։ Նիկոլ Փաշինյանը շնորհակալություն է հայտնել նշված ոլորտները ղեկավարած պաշտոնյաներին և հանձնարարություններ տվել կառույցների նոր պատասխանատուներին։ Արդարության և արդարադատության ներկայության զգացումն ամենակարևոր խնդիրներից է, որ ժողովուրդն իշխանությանն առաջադրել է 2018 թվականի հեղափոխության ժամանակ։ Արդարադատության նոր նախարար Կարեն Անդրեասյանին ներկայացնելիս ասել է վարչապետը. Պարոն Անդրեասյանի հետ մեր խոսակցությունը եղել է հետևյալի մասին, որ քաղաքականությունը պետք է ապահովի քաղաքականության շարունակականությունը, մյուս կողմից պետք է մենք այսպիսի կադրային որոշումներով փորձենք նոր լիցք և խթան հաղորդել մեր արդեն իսկ կայացրած որոշումներին, ընդունված ռազմավարությունների իրականացմանը։ Փաշինյանը կարևոր է համարել պարեկային ոստիկանության ներդրման գործընթացը, որի քաղաքականության մշակման գործառույթն իրականացրել է արդարադատության նախարարությունը։ Կարեն Անդրեասյանը շնորհակալություն է հայտնել պատասխանատու փաթեթն իրեն վստահելու համար։ Ուզում եմ խոստանալ, որ մեր թիմի հետ միասին, այս երիտասարդ ու շատ կարող թիմի հետ միասին, մենք կկարողանանք ի վերջո արդարությունը բերել բոլորին ամբողջ երկրում։ Այնուհետև վարչապետ Փաշինյանը արդարադատության արդեն նախկին նախարար Ռուստամ Բադասյանի հետ այցելել է նրան նոր աշխատավայր՝ պետական եկամուտների կոմիտե։ Կա մի ճշմարտություն, որ փողը երբեք շատ չի լինում և մեր պետությունը զարգացման յուրաքանչյուր հանգրվանում, այս հանգրվանում առավել ևս ունի ավելի արդյունավետ ֆիսկալ քաղաքականություն վարելու կարիք։ Կարելի ասել, հաջողվել է անգամ այդ պայմաններում թիմային աշխատանքի շնորհիվ համակարգի առջև դրված առաքելությունը ըստ էության կատարել։ Շատ կարևոր է պետական եկամուտների կոմիտեի դերակատարումը կառավարության կողմից նախաձեռնած հավակնոտ բարեփոխումների կատարման հետ կապված, և ամեն ինչ պետք է անենք, որպեսզի ապահովենք բյուջետային այնպիսի եկամուտներ, որպեսզի հնարավորություն լինի մեր հասարակության համար այդքան կարևոր բարեփոխումները կյանքի կոչել։ Վարչապետն առնդարձել է մաքսային ծառայությանը և այն քրեական գործերին, որոնց մեղավորը, ինչպես վերջում է պարզվում, տվյալ օրվա հերթափոխի 2 կամ 3 ծառայողներն են լինում։ Բայց ես համարում եմ, որ չի կարող այդպես ուղղակի լինել, որ բեռները մտնեն Հայաստանի Հանրապետության տարածք ուղղակի այսպես առանց մաքսային ընթացակարգերի, ու հետո պարզի, որ դրա մեղավորը 3 հսկիչ է կամ չգիտեմ թե 2 հսկիչից մի փոքր ավելի։ Փաշինյանն այցելել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարություն։ Այս ոլորտը հանձնվել է Գեղարքունիքի նախկին մարզպետ Գնել Սանոսյանին, Սուրեն Պապիկյանի փոխարեն։ Անդրադառնալով 2019 թվականի կառավարության կառուցվածքում իրականացված բարեփոխումներին, Փաշինյանը նշել է, որ դրանց նպատակը կառավարման համակարգն ավելի արդյունավետ դարձնելն է։ Կարծում եմ, որ բոլորս գիտակցում ենք, որ մենք պետք է առաջ գնանք և ետ գնալու ճանապարհ չկա, և պետք է ուղղակի այն ինչի համար մենք գործընթացը սկսել ենք, այդ գործընթացը պետք է ուղղակի լրումին հասնել, այն է մարդկային ռեսուրսի, ֆինանսական ռեսուրսի, գործառութային արդյունավետության բարձրացումն է մեր ճանապարհը, և մենք պետք է շարունակենք գնալ այդ ճանապարհով։ Գնել Սանոսյանը շնորհակալություն է հայտնել վարչապետին այս բարձր շրջանում իրեն նման բարձր պաշտոն վստահելու համար և հավաստիացրել, որ ճանաչելով անձնակազմին ու աշխատանքի բերումով ոլորտին ծանոթ լինելով, արագ կանցնեն աշխատանքային պրոցեսի և կլուծեն իրենց առջև դրված խնդիրները։ Մարիամ Ավանեսյան, Էպիկենտրոն։
Հայտնի է բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նոր նախարարի անունը։ Վարչապետի առաջարկությամբ նախագահ Արմեն Սարգսյանն այդ պաշտոնում նշանակել է Վահագն Խաչատուրյանին։ Նա նախկինում եղել է Հայ ազգային կոնգրեսի անդամ, 1992-ից 96 թվականներին զբաղեցրել է Երևանի քաղաքապետի պաշտոնը։ Նախագահ Արմեն Սարգսյանի հրամանագրով Ստեփան Մելքոնյանն ազատվելու է ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալի պաշտոնից։ Համաձայն հրամանագրի Մելքոնյանը հեռանալու է օգոստոսի 14-ին։ Տևական դադարից հետո Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը մամուլի նոր խոսնակ ունի։ Այդ պաշտոնում արտաքին գործերի նախարարի պարտականությունները կատարող Արմեն Գրիգորյանի հրամանով նշանակվել է Վահան Հունանյանը։ Էմանուել Մակրոնը հերթական հայերեն գրառումն է կատարել ու դիմել հայ ժողովրդին։ Հայերն անցնում են բազում փորձությունների միջով, բարեկամաբար եւ համերաշխությամբ դիմում եմ նրանց։ Ֆրանսիան միշտ ձեր կողքին կլինի։ Facebook-ում գրել է Ֆրանսիայի նախագահը։ Նա նշել է նաեւ, որ համավարակին դիմակայելու համար Ֆրանսիան պատրաստ է պատվաստանյութի 200 000 դեղականակ ուղարկել Երևան։ Միասին մենք կհաղթահարենք համավարակը, ընդգծել է Մակրոնը։ Փակ գաղտնիքի վիարկությամբ 71 կողմ 0 դեմ ձայներով Հակոբ Արշակյանը ընտրվել է ազգային ժողովի փոխնախագահ։ Ընդդիմությունը ինչպես նախապես հայտարարել էր, քվեարկությանը չի մասնակցել։ Խորհրդարանը այնուհետև սկսել է քննարկել երրորդ ընդդիմադիր փոխխոսնակի ընտրության հարցը։ Հայաստան խմբակցությունն այդ պաշտոնում առաջադրել է Իշխան Սաղաթելյանին։ Քվեարկությունը տեղի կունենա վաղը։ Այսօրվա նիստը ևս անցել է լարված մթնոլորտում։ Վիճաբանությունը է սկսվել Սերյան Օհանյանի այն հայտարարությունից հետո, որ քաղաքացիական պայմանագրի ջոկատը ապրիլյան պատերազմի մարտական գործողություններին չի մասնակցել։ 71 կողմ 0 դեմ։ Նախորդի բուրըն քննարկումներից հետո բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախկին նախարար Հակոբ Արշակյանն ընտրվեց ազգային ժողովի փոխխոսնակ։ Ընդդիմությունն ինչպես խոստացել էր, քվեարկությանը չմասնակցեց։ Այսպիսով ազգային ժողովի նախագահի տեղակալը ընտրվել Հակոբ Արշակյանը, պարոն Արշակյան, խնդրեմ համեցեք, զբաղեցրեք ձեր տեղը։ Խորհրդարանն անցավ ընդդիմության թեկնածուի Իշխան Սաղաթելյանի առաջադրմանն ու հարցի քննարկմանը։ Հայաստան խմբակցության ղեկավար Սերյան Օհանյանը նախ հիշեցրեց. 44-օրյա պատերազմը դեռ չի ավարտվել, վերքերը դեռ բաց են։ Հապա հավելեց՝ հուսահատվելու իրավունք չունենք։ Օհանյանը պատասխանեց նաև 40-օրյա և 44-օրյա պատերազմներին վերաբերող հարցերին։ Պաշտպանության նախկին նախարարը հայտարարեց. Քաղաքացիական պայմանագրի ջոկատը ապրիլյան պատերազմում բուն մարտական գործողություններին չի մասնակցել, ինժեներական աշխատանքների է մասնակցել։ Թեման վիճաբանության պատճառ դարձավ։ Ինչ է կարծում, ինչու էին Նիկոլայենք անընդհատ գլուխ գովում, որ իրենք մասնակցել են բուն սովորեք ճշմարտությունը լսել։ Ես ասում եմ, հարգելի պատգամավոր, սովորեք ճշմարտությունը լսել, այսուհետ այդպես է լինելու։ Այսուհետ լրություն դալիչում։ Վարչապետին անունով, անունը ձևափոխելով կամ որևիցե այլ կերպ դիմելու պարագայում ես կկիրառեմ կարգապահական տուժ։ Արեքնազ Մանուկյանը շարունակեց. Ինչու իշխող թիմից որևէ մեկը չմասնակցեց 44-օրյա պատերազմին։ Սա ևս խոսակցությունների առիթ դարձավ։ Իրենց բերած 44-օրյա պատերազմին նրանցից որևէ մեկը այդպես էլ չմասնակցեց եւ առաջնագծում կռիվ չտվեց։ Մինչդեռ բարոյապես առնվազն դա պետք է անեին։ Հանգիստ, քաղաքական թիմի մեծամասնության մոտ PR-ի աստիճանը շատ բարձր է։ Եվ դա երևացել է կներեք, այդպես պետք է ասեմ, ոչ թե երևում է հիմա, այլ 3 տարիների ընթացքում դա երևացել է։ Եվ եթե խոսում ենք 44-օրյա պատերազմի մասին, ես գլուխ եմ խոնարհում մարդկանց, ովքեր որ եղել են այդ պատերազմում, բայց երբ որ գլուխ են բարձրացնում մարդիկ, որոնք որ այս կամ այն տեղ գնացել հյուրանոցներում պարկել քնել են եւ այսօր թողում դուրս են գալիս դահլիճը, դա իմ համար անընդունելի է։ Պաշտպանության նախկին նախարարը պատասխանեց նաև իշխանության պնդումներին, թե բանակում վերջին 3 տարիներին ավելի շատ աշխատանք է կատարվել, քան նախորդ բոլոր տարիներին միասին։ Տարիներ ի վեր, երբ որ ինժեներական աշխատանքներ է կատարվել եւ ամրապնդվել է մեր սահմանները, անկասկած ընթացքում եղել են նաև թերություններ, բայց մեր սահմանները երբևիցե բաց չի եղել։ Դուք 8 տարի շարունակ պատասխանատու եք եղել։ Հենց այն ժամանակաշրջանում, երբ ադրբեջանական բանակը զինվում էր ամենաժամանակակից սպառազինությամբ։
Անդրադարձ եղավ նաև 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի ստեղծման հարցին։ Օհանյանը պնդեց, այդ հանձնաժողովը լիարժեք կարող է գործել, եթե տրվի ինդիմությանը։ Հակառակ դեպքում ես չեմ կարծում, թե ասենք անաչառ կերպով ամբողջությամբ կգան այն մարդիկ, որոնք որ պետք է հարցաքննվեն և պատասխանեն բոլոր հարցերին։ Երկրում ստեղծված ճգնաժամը հաղթահարված չէ, հայտարարեց Իշխան Սաղաթելյանը, հավելելով, որ իրենց օրակարգը չի փոխվել, իշխանությունը պետք է հեռանա։ Սաղաթելյանը նաև պարզաբանեց իր հասցեին հնչող մեղադրանքները, թե Սևանի ափի հանգստյան տներից մեկը սեփականաշնորել է և հյուրանոց կառուցել։ Սևանի ափին որևէ շինություն չեմ սեփականաշնորել, բոլորին հայտնի է, այո, ես Սևանի ափին ունեմ հյուրանոցային համալիր, դա կառուցել եմ բաց դաշտի մեջ, որտեղ չի եղել որևէ կոմունիկացիա, այդ հյուրանոցը պատկանում է իմ ընտանիքին, ես որևէ բարձր պաշտոն չեմ ունեցել բացառությամբ այն շրջանում, որ եղել եմ 4 ամիս մարզպետ։ Սաղաթելյանի ընտրության փակ գաղտնիք վիարկությունը կլինի վաղը, խորհրդարանն այսօր ավարտել է աշխատանքը։ Էրմինե Ղարիբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Նախագահը մարդու իրավունքների պաշտպանի հետ քննարկել է հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակը, բնակչության իրավունքների խախտումները։ Արման Թաթյանը ներկայացրել է Գեղարքունիքի, Սյունիքի և Արարատի մարզերում փաստահավաք աշխատանքների, բողոքների քննության արդյունքները։ Օմբուդսմենի խոսքով փաստերն ապացուցում են, որ Ադրբեջանի զինված ուժերը պարբերաբար հրահրում են հրաձգություններ, իսկ Հայաստանի զինված ուժերը կատարում են բնակչության պաշտպանության գործառույթ։ Նշված փաստերը ներկայացվել են Հայաստանում գործող միջազգային կառույցներին և հավատարմագրված դիվանագիտական առաքելություն։ Այս օրերին աշխարհի ուշադրության կենտրոնում Տոկիոն է, որտեղ ընթանում են 32-րդ ամառային օլիմպիական խաղերը։ Կորոնավիրուսի համավարակի պատճառով խաղերն ընթանում են խիստ սահմանափակումներով, չկան երկրպագուներ, առանց որոնց սպորտը կորցնում է իր հմայքը։ Մեր մարզական մեկնաբան Արամ Մանուկյանը փորձել է պարզել, թե ինչ մթնոլորտ է Ճապոնիայի մայրաքաղաքում և առհասարակ ինչով է առանձնանում ծագող արևի երկիրը։ Թեև այս օրերին Տոկիոյում ընթանում են 32-րդ ամառային օլիմպիական խաղերը, բայց Ճապոնիայի մայրաքաղաքում օլիմպիական շունչ չի զգացվում։ Մարզիկները մեկուսացված են, իսկ երկրպագուներ առհասարակ չկան։ Ի դեպ, մարզիկները նշում են, որ այսպիսի օլիմպիական խաղերը հետաքրքիր չեն, իսկ Տոկիոյի բնակչության 90%-ը առհասարակ կարծում էր, որ այս օլիմպիական խաղերը պետք է չեղարկվեին։ Տարբեր ստադիոնների մոտ ճապոնացիները մինչև այսօր էլ բողոքի ակցիաներ են կազմակերպում, նշելով, որ կորոնավիրուսի պայմաններում օլիմպիական խաղերն անցկացնելը սխալ էր։ Իհարկե պանդեմիա է, բայց մարզիկները շատ են աշխատել, մարզվել, և ես կարծում եմ, որ պետք է անցկացվեին այս խաղերը։ Ցավոք, նրանք այնքան շքեղ չեն, ինչպես նախկինում էին։ Տոկիոյում կարանտին է հայտարարված, մարդիկ սահմանափակումներով են ապրում և դա անում են օլիմպիական խաղերի համար, որոնց միայն հեռուստացույցով ենք հետևում։ Ես սպորտ շատ եմ սիրում, բայց կարծում եմ, այս պայմաններում խաղեր անցկացնելը սխալ էր, սա գցում է սպորտի շուքը։ Իհարկե Ճապոնիան հյուրընկալ երկիր է և մենք ուրախ կլինեինք ընդունել ինչպես մարզիկներին, այնպես էլ երկրպագուներին, բայց պանդեմիան փոխեց ամեն ինչ, կարծում եմ ճիշտ կլիներ խաղերը չանցկացնեին։ Ճիշտ է, ծագող արևի երկրի մայրաքաղաքում ընթացող 32-րդ օլիմպիական խաղերը այն շուքը չունեն, որը սպասում էինք, բայց Տոկիոյում անհնար է հետաքրքիր բան չգտնել։ Այս քաղաքն իսկապես զարմանահրաշ ու առանձնահատուկ մեգապոլիս է։ Տոկիոն անընդհատ շարժման մեջ է, գետնի տակ թե գետնի վրա, այստեղ մարդիկ ամենուր շտապում են։ Սա գետն անցում է, այն ձգվում է մոտ 500 մետր, և քանի որ Ճապոնիայում ուղիղ ճանապարհները քիչ են, այս ներգետնյա ճանապարհը հնարավորություն է տալիս մեկ թաղամասից հասնել մեկ այլ թաղամաս։ Ի դեպ, այստեղ բավականին մաքուր է, վատ հոտեր չկան, նույնիսկ օդորակիչ կա։ Առհասարակ ճապոնացիները շատ կարգապահազգ են, ու դա երևում է ամեն քայլափոխի։ Նրանք սիրում են իրենց երկիրը, և դա միայն խոսքերով չի սահմանափակվում։ Տոկիոյի փողոցներում թափված որևէ աղբ չես գտնի, զարմանալի է, բայց փողոցներում աղբամաններ էլ չկան, թեպետ դա պատճառ չէ, որ ճապոնացին աղբը գետնին թափի։ Ճապոնացիները մեծ ուշադրություն են դարձնում նաև սննդին, նրանք նույնիսկ մի քանի հարկից բաղկացած բացառապես սննդի մոլեր ունեն, որտեղ կարող ես համտեսել ցանկացած ճաշատեսակ։ Այդուհանդերձ ամենատպավորիչը Տոկիոյում ճանապարհային ենթակառուցվածքներն են։ Չափազանց խիստ բնակեցված լինելով հանդերձ Տոկիոյում նույնիսկ մեկ օր չհանդիպեցին խցանումների։ Բազմաթիվ ու բազմապիսի վճարովի ու անվճար ճանապարհները մի քանի հարկանի էստակադաները լուծում են այդ խնդիրը ավելի քան 13 միլիոն բնակչություն ունեցող քաղաքի համար։ Իհարկե, օգնության է հասնում նաև այլ ընտրանքային տրանսպորտը՝ մետրոն և հեծանիվները։ Մեկ օրվա մետրոյի տոմսը 1000 իեն է, որը համարժեք է 5000 դրամին։ Չափազանց թանկ են նաև տաքսիները, մոտ 20 կիլոմետր գնալու համար ստիպված ես վճարել 20000 դրամին համար։
համարժեք իրեն, բայց տաքսուվարորդները կոկիկ են, մեքենաները մաքուր և օթորակիչով։ Ինչպես աշխարի բոլոր ծայրերում, Տոկիոյում նույնպես քիչ չեն հայերը։ Ցավոք, Օլիմպիական խաղերի գրաֆիկով և կորոնավիրուսի սահմանափակումներով պայմանավորված նրանց հանդիպել չհաջողվեց։ Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն, Տոկիո։ Մեղրի նախկին քաղաքապետ Մխիթար Զաքարյանը կշարունակի մնալ կալանավորված։ Փաստաբան Երեմ Սարգսյանը Facebook-յան գրառմամբ հայտնել է, որ վերաքնիչ քրեական դատարանը մերժել է Հայաստան խմբակցության պատգամավորի նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու որոշման դեմ բողոքը։ Արցախի նախագահը այցելել է Մարտակերտ, բնակիչների հետ խոսել երկրի անվտանգության և կարգավիճակի մասին։ 30 տարի առաջ կերտած հաղթանակը վերջնական չէր, իսկ այսօրվա պարտությունը ճակատագրական չէ, նշել է Արայիկ Հարությունյանը։ Նա կարևոր է համարել Արցախում ռուս խաղաղապահների երկարաժամկետ ներկայությունը, նաև սթափվելու և աշխատելու կոչ է արել համայնքապետերին։ Ոչ հաղթանակն է վերջնական, ոչ էլ պարտությունը ճակատագրական, Արայիկ Հարությունյանը մարտակերտցիների հետ խոսել է Արցախի անվտանգության ու կարգավիճակի մասին։ Մենք մեզ պետք է վերագտնենք, շարունակենք գործել ու պայքարել, նշել է Արցախի նախագահը։ 30 տարվա ընթացքում ունեցել ենք եւ հաղթանակ, որը ես կանվանեմ ժամանակավոր հաջողություն, որտեղ եթե հաղթանակը վերջնական չի, դա չի կարող հաղթանակ լինել, ունեցել ենք անհաջողություն, դա պարտություն չէ։ Այն հիմար տարբեր մեկնաբանություններ, որոնք իրենց արդարացնելու կամ մեղք ուրիշի վրա բարդելու համար տարբեր բաներ ասում, միանշանակ ուզում եմ իմանալ, դավաճան չի եղել, դավաճանություն չի եղել, մենք կռվել ենք աշխարհի դեմ ունենալու շատ սահմանափակ հնարավորություն։ Անդրադառնալով տարածաշրջանի ու հատկապես Արցախի անվտանգությանը, Արայիկ Հարությունյանը կարևորել է ռուս խաղաղապահների դերը։ Այստեղ ռուսական զորքի արկայությունը ոչ թե պիտի լինի ժամանակավոր, այլ մշտական։ Եթե չլիներ տարածաշրջան մուտքը ռուսական զորքի, ապա շատ ավելի ուրիշ ճակատագիր մենք ունենայինք։ Գյուղերում պետք է սկսել բնակարանաշինության ծրագրերը։ Ըստ Հարությունյանի, այն տարածքները, որտեղ երկու պատ կա ու դատուն է համարվում, պետք է հանրային գերակշռ ճանաչել շինարարություն սկսելու համար։ Նախագահը համայնքապետերին սթափվելու և աշխատելու կոչ է արել, հակառակ դեպքում խոստացել գնալ նրանց հետևից։ Ժամանակ եմ տալիս ձեզ։ Եթե չսկսեք այդ պրոցեսը, ապա անձամբ ես եմ զբաղվելու ձեզանով բոլորովը, Թամայքի ղեկավարներին բոլորին վերաբերվում։ Այդ մարդիկ թողում են քոչին ես երկրից։ Երկու պատը խտալում պահում են, համայնքի ղեկավարը զգուշացնում ու կանում չդիմում գիրիտույս է բոլորի տա վերաբերվում։ Երկիրը կուրցրան ու երկու պատը երկալել այդ մարդկանց թողալ դյուզերում ու զգուշացնում ու մարդիկ տոն չունի, ու կասում ու քոչ իմ իշկինան, տոնը սարքի կյան մզնատ ես երկրում ապրին, չէ, պատին փողի մասին եք մտածում։ Բնակավայրերը, հաջոր քաղաք տնք է կործար ժողորդ, տող գյուղն ու չանախ չինենք է կործար, մեր մելիքական Մելիքանիստ երնք է կուրցրավ, մեր եկեղեցիններ ենք է կուրցրավ, երկու պատի վկայականը կերկալա թամեր սեպականությունն ա։ Պատերազմից հետո արցախցիները պետությունից ավելի շատ ֆինանսական ու սոցիալական աջակցություն են ստացել, քան կարող է գնահատվել այդ երկու պատը, վշթովվել է Հարությունյանը, հանձնարարել է սկսել օտարման գործընթացը։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Ռուսական խաղաղապահ զորակազմի զինծառայողները հումանիտար բժշկական օգնություն են տրամադրել Լեռնային Ղարաբաղի Մարտակերտի շրջանի բնակավայրերի բնակիչներին։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդում է, որ խաղաղապահները բարեգործական հիմնադրամներից ստացված ընդհանուր առմամբ ավելի քան 4 տոննա օգնություն են փոխանցել Չափար գյուղի բնակիչներին, խոհանոցային և պարենային փաթեթների տեսքով։ Ակցիայից օգտվել է 11 բազմազավակ և 16 հարկադիր տեղահանված ընտանիք։ Բացի այդ, բուժօգնություն է տրամադրել ավելի քան 120 մարդու։ Վարանդայի շրջանում այսօր հայտնաբերվել և տարհանվել է ևս մեկ հայ զինծառայողի աճյուն։ Նրա ինքնությունը կհաստատվի Հայաստանում դատաբժշկական փորձաքննությունից հետո, հայտնում է Արցախի ներքին գործերի նախարարության տեղեկատվության ու հասարակայնության հետ կապերի բաժնի պետ Հունան Թաթևոսյանը։ Այսպիսով զինադադարից հետո Արցախի գրավյալ տարածքներից տարհանվել է 1630 աճյուն։ Անդրադառնանք այլ թեմաների։ 17 տարվա ընթացքում ավելի քան 150 երեխա Էրեբունի բժշկական կենտրոնում կոխլեար իմպլանտացիայի ծրագրի շնորհիվ արդեն լսում է։ Լսողական խնդիր ունեցող երեխաների համար 2004 թվականից մեծ թիմ է աշխատում։ Սարգիս, լսում եմ։
Սարգիս, լսում ես, հա՞, ո՞վ է խոսում քո հետ հիմա։ Մաման։ 15-ամյա Սարգիսը մայրիկի ձայնն առաջին անգամ է լսում։ Կոխլեար իմպլանտացիայից հետո տղան աշխարհն արդեն այլ կերպ է ընկալում։ Ինքը շատ բարդ բան է եւ իսկապես ամենակարևորը, ինչպես զգացիք, թիմային աշխատանք է եւ ձայները, որ հիմա անկալվում, դա մեր սովորական ձայները չեն։ Ամերիկահայ Սալբիա Գարակյանի եւ UCLA համալսարանական կլինիկայի պրոֆեսոր Ակիրա Իշիամայի համատեղ ջանքերով Հայաստանում լսողական խնդիրներ ունեցող երեխաները բուժմանը զուգահեռ նոր ընկերներ են ձեռք բերում։ Ծնողներուն հետ ես հանդիպում եմ։ Մենք ունենք ծնողներու association միություն, որ ես իրենց հետ հանդիպում եմ, իրենց հարցերը քննարկում ենք, օգնում ենք, ինչ որ կարողանում ենք։ Սարգիսը ծանոթանում է 2004 թվականին նույն բուժումը ստացած Արտյոմի հետ։ Իրեն լավ են հասկանում, նույն ճանապարհն են անցել։ Սարգիսը որոշել է Արտյոմի նման խոհարար է դառնալու։ Եթե ինքը ուզեցավ խոհարությունով սովորի, ուրեմն ես իհամար ամեն ինչ կանեմ, որ ինքը կետա կսովորի, ձեր կբարձի, կաշխատի խոհարությունով։ Հայաստանում Ճապոնիայի դեսպանի խոսքով սա թիմային աշխատանքի երկրների գործընկերային հարաբերությունների արդյունքն է։ Ինձ համար մեծ պատիվ է ներկայացնում վեր այս առավչանը։ Շնորհավորում եմ հաջորդ ավարտի, ես կցանկանայի իմ անկեղծ երախտագիտությունը բոլոր ներկայացված կողմերին։ I'm grateful to be a part of Ես ուրախ եմ այս ծրագրի մասնիկը լինելու համար, քանի որ այն անհավանական աջակցություն է երեխաներին։ 17 երեխայի վիրահատության եւ 1 տարվա վերականգնման ծախսը պետությունն է փոխհատուցել։ Հույս ունենք, որ մեր պետության հզորացման, բյուջետային հատկացումների ավելացման հետ զուգահեռ պետությունը կկարողանա հոգա ոչ միայն կյանք փրկող ծրագրեր, այլև կյանքի որակը լավացնող ծրագրեր։ Էրեբունի բժշկական կենտրոնում օրերս վիրահատվել է նաև Իրաքցի մի երեխա, շուտով աղջիկը վերադառնալու է Հայաստան լսողության վերականգնման հաջորդ փուլն անցնելու համար։ Լիաննա Թորոսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ Եվ վերջում COVID-19-ի թարմացված տվյալների մասին։ Մեր երկրում 3 կատարվել է կորոնավիրուսի 6897 թեստավորում, որից հաստատվել է հիվանդության 280 նոր դեպք։ Առողջացել է 149 մարդ, մահացել 4-ը։ Առ այսօր հաստատվել է 230993 դեպք, որոնցից 220438-ը առողջացած, 4625-ը մահվան ելքով։ Բուժում է ստանում 4808 պացիենտ։ Այսքանը այս թողարկմանը։ Իրադարձությունների զարգացմանը հետևեք մեր եթերում։ Ցտեսություն։